Քննարկմանը ներկա են եղել Գեղարքունիքի մարզպետի աշխատակազմի քաղաքացիական, հասարակության, ուսումնական հաստատությունների ներկայացուցիչներ, ինչպես նաև թեմայով հետաքրքրված այլ անձինք։ Բացման խոսքով հանդես է եկել Մարդու իրավունքների պաշտպան Անահիտ Մանասյանը, ով անդրադառնալով սեռով պայմանավորված հղիության արհեստական ընդհատումների խնդրին, նշել է, որ չնայած իրականացված քայլերին, սեռով պայմանավորված հղիության արհեստական ընդհատումները շարունակում են մնալ մեր հասարակության համար լուրջ եւ մտահոգիչ խնդիր Մարդու իրավունքների պաշտպանության եւ գենդերային հավասարության ապահովման տեսանկյունից։ Գեղարքունիքի մարզում ըստ տարբեր հետազոտությունների մեծ է թիվը սեռով պայմանավորված նաև հղիության արհեստական ընդհատումների, այդ թվում երբ վերլուծում են ընդհանուր որակական համատեքստը, եւ բնականաբար սա շատ կարևոր ազդակ է, որովհետեւ մենք կարողանանք ընդհանուր առմամբ զբաղվել ոչ թե պարզապես սեռով պայմանավորված հղիության արհեստական ընդհատումների խնդրով, այլ կարողանանք նաև տղամարդկանց եւ կանանց իրավահավասարության, աղջիկների եւ տղաների իրավահավասարության, ոչ թե արտոնությունների, այլ հավասար հնարավորությունների տրամադրման կարևորության ուղղությամբ աշխատանքներ իրականացնել։ Հայաստանում Նիդերլանդների թագավորության դեսպան Մարիկե Մոնրոյ Վինթերը նշեց, որ բացասական առումով զարմացած է, որ ըստ վիճակագրության Հայաստանում վերջին 25-ից 30 տարիների ընթացքում 80,000 աղջիկ ուղղակի չի ծնվել։ Նիդերլանդների կառավարությունը շատ է ցանկանում, որպեսզի թեմայի շուրջ քննարկումները շարունակական լինեն եւ հասարակությունը ի վերջո հասկանա, որ բոլորը հավասար են եւ յուրաքանչյուրն ունի իր դերը։ Ինչ վերաբերում է մարդու իրավունքների պաշտպանի հասարակության հետ համագործակցությանը, ապա նշեմ, որ մեր համագործակցությունը նոր չէ։ Մշտապես ենք աշխատում մի կառույցի հետ տարբեր զգայուն թեմաների շուրջ։ Այսօրվա միջոցառումը այդ աշխատանքի շարունակությունն է, որն ունի իրազեկման կարևոր առաքելություն։ Ըստ Անահիտ Մանասյանի այս երևույթի պատճառները բազմազան են՝ սեռով պայմանավորված կարծրատիպեր, տղա երեխա ունենալու գերակայող նախապատվություն, ինչպես նաև ընտանիքի ներսում եւ միջավայրում առկա ճնշումներ։ Նրա խոսքով անհրաժեշտ է հասկանալ, որ մեր շուրջը ապրում են բազմաթիվ մարդիկ, ովքեր բախվում են այս խնդրին եւ որոնց ճակատագրերի վրա այն թողնում է խոր եւ ցավալի ազդեցություն։ Ուստի պետք է ոչ միայն պայքարել սեռով պայմանավորված հղիության արհեստական ընդհատումների երևույթի դեմ, այլև նպաստել հանրային իրազեկության բարձրացմանը, ցույց տալով խնդիրը վերապրած մարդկանց, որ իրենք միայնակ չեն։ Պետք է կարողանանք համատեղ եւ սոլիդար ուժերով ծել այդ մարդկանց վերաբերելու այս խնդիրը, որը բոլորիս է վերաբերում, եւ պետք է կարողանանք զգայուն լինել մարդկանց խնդիրների նկատմամբ, քանի որ այս հարցը իրապես ազդեցություն է ունենում նաեւ մարդկանց ճակատագրերի վրա։ Միջոցառման շրջանակում ցուցադրվել է «Շնորհավոր աղջիկ է» ֆիլմը, նվիրված սեռով պայմանավորված հղիության արհեստական ընդհատումների թեմային։ Ֆիլմը ստեղծվել է Հայաստանում Նիդերլանդների թագավորության դեսպանության աջակցությամբ եւ անդրադառնում է Հայաստանում սեռով պայմանավորված հղիության արհեստական ընդհատումների հրատապ խնդրին։ Մեր ծրագրերով ցանկացել ենք, որպեսզի հասարակությունում բոլորի հնարավորությունները հավասար լինեն։ Ֆիլմի դիտումից հետո տեղի ունեցել թեմատիկ պանելային քննարկում, ամփոփելով իր խոսքը Մարդու իրավունքների պաշտպանը շեշտել է, որ նման միջոցառումները կարևոր են ոչ միայն խնդրի շուրջ հանրային իրազեկվածությունը բարձրացնելու, այլև հասարակության մեջ հարգանքի, հավասարության եւ համերաշխության միջավայր ձևավորելու առումով։ Պանելային քննարկմանը հետևել է նաև ոլորտին առնչվող հարցուպատասխան։ Գեղարքունիքի մարզ այցի շրջանակում պաշտպան Անահիտ Մանասյանը հանդիպում է ունեցել Գեղարքունիքի մարզպետ Կարեն Սարգսյանի հետ։ Հանդիպմանը մասնակցել է նաև ազգային ժողովի падգամավոր Լիլիթ Ստեփանյանը։ Կողմերն անդրադարձել են մարզում մարդու իրավունքների պաշտպանությանն առնչվող մի շարք հարցերի, ինչպես նաև սոցիալ-տնտեսական հիմնախնդիրների։ Տիգրան Օվակիմյան, Հորիզոն։